Փառքիս հուսին մենք նորից եթերում ենք, ես Խաչատուր Հակոբյանն եմ, տարածքային հովիվ Երևանում, եւ ես ուզում եմ այսօր քեզ խոսք կարդամ Աստվածաշնչից եւ մի բանով կիսվեմ քո հետ այսօր, մի կարճ ուղերձով, որը քեզ կօգնի ու կբարձրացնի։ Երեմիա 17-րդ գլխից կարդում եմ 5-րդ խոսքից։ Այսպես է ասում Տերը. «Անիծյալ լինի այն մարդը, որ մարդու է ապավինում, եւ մարմին իրան բազուկ է շինում, եւ իր սրտով խոտորում է Տերիցը. Նա Մոշենեի պես պիտի լինի անապատում, պիտի բարիքը երկար ժամանակ չտեսնի եւ պիտի բնակվի անապատի այրված տեղերում, աղ եւ անբնակ երկրում. Օրհնյալ լինի այն մարդը, որ Տիրոջն է ապավինում, եւ Տերը նրա հույսն է. Նա նման կլինի մի ծառի, որ տնկված է ջրերի մոտ, նա իր արմատը կձգի գետի մոտով, եւ չի տեսնի տակություն երկար ժամանակը, այլ նրա տերևը կանաչ կլինի, երաշ տարին նա չի վախենա, չի դատարի պտուղ տալուց»։ Ցելի Աստու ժողովուրդ, ուզում եմ ասեմ, Երեմիա Մարգարեության մեջ ասում անիծյալը, որ մարդուն ապավին, որ իրա բազուկի վրա է հենված։ Գիտեք, անիծյալ նշանակում է, որ միշտ պակասություն ես ունենում, միշտ սպասումները չի արդարանալու։ Գիտեք, անիծյալը շատ վատ բառ է, ոսմա անիծված կլնես, անապատին չոր այրված տեղերում կբնակվես, եթե հույսը դրել ես քո մարմնի վրա, քո ուժերի վրա, քո առողջության վրա, քո եկամուտների վրա եւ մարդկության ամեն ինչի վրա, արարված բաների վրա։ Իսկ երբ որ Աստվածաշունչ ես օրհնյալ այն մարդը, օրհնյալ, այսինքն օրհնված, որ նայելու ես դու Աստծո օրհնյալն ես, որը Տիրոջն է ապավինում, ու հետո շարունակում է բացատրում, ա ինչա նշանակում Տիրոջը ապավինել։ Գիտեք, մարդիկ շատ անգամ ասում են, դե սաղսել Աստուն ենք հավատում, շատերս են մեռն եմ Աստծո զորությանը, մի օր մեկին ասեցի, մեռնել պետք չի, ապրել ապրեք Աստծո զորության համար։ Սերը այդտեղ բանաձևի պես մի բան ասում, ոնց ապավինենք Աստծուն, ոչ բարերով չի, այսպես ձև ընդունելով չի, կամ այդտեղ Աստվածաշունչը ասում օրհնյալ է այն մարդը, որը Տիրոջն է ապավինում, և Տերը նրա հույսն է, առաջինը Տերն է հույսը, հետո շարունակում է, նան լման կլինի մի ծառի։ Գիտեք, Աստվածաշունչը շատ անգամ է մեզ համեմատում ծառերի հետ, Սաղմոս առաջինում է ծառերի հետ համեմատում, նույնպես Տերը ծառերի հետ համեմատում, նա նման կլինի մի ծառի, որը տնկված է ջրերի մոտ, հալելույա, և իր արմատը կձգի գետի մոտ, և չի տեսնի տաքություն եկած ժամանակը, այլ նրա տերևը կանաչ կլինի, երաշ տարին էլ չի վախենա, չի դադարի պտուղ տալուց։ Սիրելես, նայք ինչ ասում, առաջինը հույս Աստված է, ամենակարևորը, ու նա նման է մի ծառի, որ տնկված է գետի մոտ։ Գիտեք, գետի մոտը շատ լավ է, որ տնկված է, ու ասում է, նա տնկված է ջրի մոտ, կներեք, ջրի մոտ է տնկված, մեր ջրի մեջ չի, ջրի մոտ, հետո շարունակում է, նա իր արմատը կձգի գետի մոտ։ Սիրելես, ասեմ ձեզ, մենք որ Աստուխոս լսում ենք, եկեղեցի ենք հաճախում, շատ լավ է, դա նման է ջրերի մեջ տնկված լինելուն, որ ջրի մեջ է ջուր կա, քեզ օրհնում են, քեզ ջրում են, բայց հետո շարունակում ասում է, արմատը կձգի գետի մոտ։ Գիտեք ինչ է նշանակում կձգի, արմատը կխորացնի, գիտեք ծառը ընդհանրապես լավ է, որ ջրում են, բայց ավելի զորավոր այն ծառը, որի արմատները գնում հասնում են գետին, գնում ասում են աղբյուրին ջրի։ Գիտեք, լավ է այսօր, որ ես քեզ կարոզում եմ, դու լսում ես, ես քո համար աղոթում եմ, կամ ինչ-որ մեկ իմ համար աղոթում, բայց ավելի զորավոր է, երբ որ դու քո ներսով Աստծուն ես կպնում, քո ներսով Աստծուն սկսում ես ճանաչել, ու Աստծու կենթանությունն է գալի քո մեջ։ Սիրելիս, գիտեք, դա նման է ծառի, որը իր արմատները գնացել է հասել է գետին, ջրի աղբյուրին։ Գիտեք, ընդհանրապես ծառի, որ արմատախիլ անես, կտեսնես, որ արմատները շատ հաճելի, ախորժելի տեսք չունեն, որ տերի մեջով են անցել, քարեր են շրջանցել, փոշոտ, կեղտոտ, մրջումներ, ճահի, ինչ ասես կարա լինի վրա։ Բայց գիտեք ինչ, ծառի զորությունը կախված արմատից։ Այսօր Աստծո կամքն է, սիրելես, ոչ թե արտաքին ուղեկցենք, փառք ես Աստված ջան, փրկի մեզ այսօր, մի բան արա, ինչ ասես, հա, անցնենք մեր ձևով ապրելուն։ Սիրելիս, այլ ես ուզում եմ քեզ ճանաչեմ, ես ուզում եմ, որ իմ արմատները ներսից ջուրը լինի։ Գիտեք, երբ որ ծառի ներսը ջուր կա, իրան հետաքրքիր չի, անձրև կգա թե չի գա, իրան հետաքրքիր չի, երաշտ կլինի թե չի լինի։ Ընդհանրապես նկատած կլինեք, գետի մոտ տի տնկված ծառերը շատ զորավոր են, նույնիսկ տերևը կանաչ չի մնում, գրված է, տերևն է կանաչ կմնա։ գիտեք ինչ աշխում, տերևը կանաչ կմնա, քո երեխեքով դու կգնաս Աստծուն, երբ որ դու կենթանի Աստծու վերապրես, քո ընտանիքին մտցնես Աստծո գործերի մեջ, քո երեխեքը մտնեն երիտասարդական, մանկական, քո ամբողջ ընտանիքով պաշտես Աստծուն։ Գիտեք, ապավինության բանաձև է տալի, օրհնյալ է այն մարդը, որ Աստծուն է ապավինում ու շարունակում է, հույսն Աստված է, ինքը եկեղեցու անդամ է,
Ինքը ոչ մի եկեղեցու անդամ է, որ եկեղեցու ջրվում է, այլ իրա ներսում իր արմատները մոտեցնում Աստծուն, փորփրում Աստծուն մանա գալիս։ Գիտեք ժամանակն է, հիմա լավ ժամանակներ է։ Անապատում տկված ծառերը դրանք չեն սпасում, անապատում անձրև երբ կլինի, չի լինի, կարող շատ ուշ լինի։ Գիտեք ինչ նրանք փնտրում են Աստծուն։ Գիտեք հիմա ժամանակները, որ եկեղեցու ժողովուրդը չեն հավաքվում այդտեղ, կենթանի փառաբանություն չես լսում, մեջը չես ելնում, բայց հիմա ժամանակն է փնտրես կենթանի Աստծուն։ Աստված շունչ ասում է, երբ որ այտենց ապավինես ինձ, իմ ասած ձևերով ապավինես, այսինքն ներսդ փնտրում Աստծուն, կենթանի Աստծուն, գիտեք, արմատները մի գուցե ջախջախվելով, ծրվելով, թեքվելով, դժվարությունով, ծրմռվելով, բայց որ գտան կենթանի ջուրը, վաո։ Այստեղ ասում են վաո, հրաշալի է։ Հրաշալի է ծառը օրհնվում, այդ ծառը ոչ մի բանի խնդիր չունի, այդ ծառը զորանում ամեն օր, որտեվ կպավ կենթանի ջրերի, ու իր տերևները, իր պատուղները, ամեն բան ներգրավված է, իր այդ կպված է։ Սիրելիս ասեմ, անհնար է, որ քո մեջ զորություն ուժեղանալուց հետո քո ընտանիքի վրա անդրադարձ չլինի, քո ամբողջ կյանքի վրա անդրադարձ չլինի։ Եթե քեսոր ինքան ցավալի է, նայում ես քրիստոնյանս, մենք ապավինում ենք Աստծուն, մեկ էլ մենք բռնված այս վախի մեջ, վախեցած ասում վախսովից կմեռնեմ։ Սիրելիս, Աստծու վերաբրումը որ ունենաս, Աստծու ջրերի մեջ տնկված ծառի պես լինես ու փնտրես գետեր, գիտեք ինչ կկատարվի ներսդ։ Ներսից կզգաս կենթանություն, ես ապահով եմ զգում, որտեղ նա ինձ հետ է։ Ես ապահով եմ, որ նա բերանից խոսք եմ առել։ Ես ապահով եմ, որտեղ նա է իմ ամրոցը, իմ պաշտպանը, իմ հույսն ու ապավենը։ Հալելույա։ Սելիս իմաստուն մարդը իր կյանքը նվիրում Աստծուն։ Իմաստունը նվիրվում Աստծուն ու փնտրում Աստծուն։ Ավելին ասեմ, իմաստունը ավելի զորանում Աստծով ու ամեն բանը մա իր արմատները, իր կյանքի հիմքը գտնի կենթանի ջրին, կենթանի աղբյուրին, որի անունը Հիսուս Քրիստոս է։ Սելիսը բավական է, մենք իմաստություն մանգ հերոստազույցով, բարեկամների ծանոթներով, մեր իմաստություն Աստվածը շունչն է, մեր իմաստությունը Աստծո հոգին է, որ ընդունենք մեր ներսը ու իր հետ մտերմանանք, ընկերանանք, ունակ խոսակ ու հետ։ Գիտեք, իմ կյանքում ես շատ եմ ժամանակ ասում, Տեր Աստված, որ նոր է եկել Աստծուն, ախոր շատերն են ասում, Աստված ասեց, Աստված խոսաց, ես նույնպես եմ ուզում դու իմ հետ խոսաս, ուսեցի փնտրել Աստծուն։ Սկսում էի առավոտներ արթնանում էի, արգոթում էի, հետո դիք էի կարդում Աստվածաշունչ, գնում էի հայեցի, բայց շատ էի սպասում, որ Աստված մի օր խոսա իմ հետ։ Գիտեք, մի օր քնածենք, գիտեք, մեր սանհանգույցը այդ վաննան, այդ լավ սարքված չէր ու ջրի խնդիր կար։ Երբ որ մենք ժամանակին չփակեինք ջուրը կամ ժամանակին չանեինք, ժամով էին տալիս մեր ջրերը, հնարավոր էր սաղ ջրերը գնել հարևանի գլխին ու հարևաններին վնաս էինք պատճառում։ Ու գիտեք, մի օր առավոտյան ձայն եմ լսում, ես քաղցր հաճելից այդ խաչիկ վերկա ջուրը փակի, ինչ ինչ ձայներ, ես զարմանում եմ, ինչ ինչ ձայներ, երկոցա իմ համար անծանոթ էր, մտածեցի ինչ ինչ տարօրինակ ձայներ եմ լսում, կնոջս ասեցի դու ինձ ձայն տվեցիր, ասես չէ, նորից պասում չէ պարկեմ քնեմ, եւ ինձ թվաց նորից խաչիկ վերկա ջուրը փակի, նորից զարմանում եմ, այն որտես ինչ ձայներ եմ լսում, բայց ինքան հաճելի ձայն է ու զգուշացնում այն, ոնց որ մի հատ ապահովություն, ու գիտեք, նորից չեն ազանդվեցի, ասեցի քնում եմ լավ, զորը ուզեցա քնեմ, բայց քունը չի տանում, մեկի տեսա դուրը ծեցում են, մեկի տեսա որ վերկացա գնամ դուրը բացեմ, տեսա հատակը դեռ ջրի մեջ է արդեն, մոտավորապես կես ժամ անցել էր այդ ձայնից, գիտեք, այդ մարդիկ եկան, ասեցին խաչիկ ջան, ես ոնց պետք է, հետո մենք իրանց ներողություն խնդրեցինք, իրանց որոշեցինք օգնենք այդ ջրի հարցերը, հետո լուծենք եւ այլն, գիտեք, վերանորոգեցինք ամեն ինչ, վերարժեցացել այդ հարցերը, բայց գիտեք, իմ սրտում մի ուրախություն կար, Տերը խոսած իմ հետ, Տերը զգուշացնում էր, ֆերկած ջուրը փակի։ Գիտեք, շատ անգամ մտածում ես Աստված խիտես բաներ կասի, երբ որ նրան ընդունում ենք Տեր, ապավեն ու սկսում ենք իր հետ ապրենք, ինքը ամեն ինչի համար զգուշացնում է։ Սիրելիս, այսօր ես ուզում եմ ասեմ, այստեղ Երեմիա 17-ի 5-ից որ կարդում ես, միջև 8-րդ խոսքի վերջը, զորավորը օրհնյալ է այն մարդը, որ տիրոջն է ապավինում, Տերը նրա հույսն է, նա նման կլինի մի ծառի, որ տնկված է ջրերի մոտ, նա իր արմատը կձգի գետի մոտ եւ չի տեսնի տաքություն եկած ժամանակ, այլ նրա տերևները կանաչ կլինի, երաշտ տարիներ նա չի վախենա, չի դադարի պտուղ տալուց։ Գիտեք, երանեն ծառի, որ չի նայում, երաշտ է, երաշտ չի ու միշտ պտուղ է տալիս, իրան չի հետաքրքրում անձրևային չի լինելու այս տարի, մյուսը չի լինելու։ Ես մի վկայություն նորից տամ, ուրեմն ես սերներս աշխատում էի միտեղ տարիներ առաջ 90-ականների վերջն էր, արդեն հավատացյալ էի դարձել, ու գիտեք,
Այդ ժամանակներում սենց էր, մի հատ մարդ էր հայտնվում, ինչ որ հարկայինի ծառայող էր, աշխատող էր, ասում էր, ինձ այսքան գումար կտակ, էլ հարկայինի կարակ չի, օրինականացնեք, ձեզի ոչ մի բան չի ասի, ես եմ ստեղի պատասխանատուն։ Գիտեք, դից տեղավորվել էին միտեղ կենտրոնական մասում աշխատելու, ու ոնց եղա, որ ոնց եղա, որ այդպես շարունակական ինչ-որ պետքա ինչ-որ գումար տայինք։ Ու մի օր ինձ մի հատ ձայն լսեցի, որ գնա օրինականացրա, ու քո գործերը կհաջողվի։ Գործերս էլ լավ չէր ընթանում։ Անտակ պարտքերի մեջ էի, աշատացել, մյուս հարցերի մեջ, դժվարությունների մեջ։ Ու գիտեք, գնացի օրինականացրեցի, սկսեցի արդեն հարկային բոլոր կոդերը բերեցի, ու մտածում եմ, որ այդ մարդը գա նորից գումար ուզի, ասել եմ, ես գումար չեմ տալու, ես հարկերը կմուծեմ։ Գիտեք, այդ մարդուն այդպես չտեսա, այդ մարդուն պարզվավ, ցույց տվեցին 02-ով, որ բռնել ենք աշխարհակերության մեջ, ու նա մեծ բաների մեջ է կասկածվում, ու գիտեք, բոլոր հարկայինը կենտրոնական եկան այդ տարածք, որտեղ ինքը պատասխանատու էր ստուգելու։ Գիտեք ինչ կատարվեց, 90%-ը այդտեղ ոչ մեկ օրինական չէր, բոլորը փակեցին ու փախան խանութները։ Բայց քանի որ ես աստուց լսել էի, որ դրանից մի 20-ը միամից առաջ օրինականացրա աշխատանքդ, ու գիտեք, ես բերել էի արդեն հարկայինի ամեն ինչ այդ կոդը, ամեն ինչը դրել էի, կպցրել էի մեր փոքր խանութում, գիտեմ, տեսա բոլորը փակում փախնում են, ու որ բրնեն ապրանքը, տուգանքները, բրնեն շատ մեծ պատմություններ, գիտեք ինչ եղավ այդ փոքր շուկայական վայրում, երևի կարելի ասել 90%-ը փակվեցին, մնացինք մի 2-3 խանութ, այդտեղ կա շատ խանութներ, ու գիտեք հետաքրքիրը որն է, նենց հետաքրքիրը, որ ես առաջ վաճառում էի, ենթադրենք 2-3 կիլոգրամ ընկույս, ընկույզի միջուկ կամ մի քանի կիլոգրամ նուշ, բադամ, գիտեք այդ օրը 10 անգամ ավել բոլորը վաճառվեց, եթե ենթադրենք ցիտրուսներ էի ծախում 2 արկղ բանան կամ 2 արկղ նարինջ, բայց այդ օրը 20 է, ամեն արկղից 20 հատ գնաց ու ծավաճառվեց։ Գիտեք, ես տեսա, որ աստծու խոսքին ապավինողը ինչքան հանգիստ ու ապահով է ու օրհնված։ Իսկ այն մարդիկ, որ ընկույս դրել էին այս աշխարհի ծանոթի վրա, այս աշխարհի մարդու վրա, մեկի վրա, որ ասել էր՝ դուք հանգիստ եղեք, ես պաշտոնավոր եմ, ձեզ սա հարցերով կօգնեմ, գիտեք, մեկ է տեսանք չկանա, բռնեցին, կորավ, անհետացավ։ Այսօր աստվածաշունչը նույնպես ասում է ինձ ու քեզ, ապավինիր աստծուն, աստծու խոսքը թող քո հիմքը դառնա։ Գիտեք, աստծո խոսքը թակավորում է, աստծո խոսքը կարող է մի ժամանակ փոշոտ երևա, բայց քանի որ ժայռ է, ամեն բան մի օր իր զորությունը ցույց կտա։ Գիտեք, քամին է ցույց տալիս ծառի զորությունը, փոթոլիկն է ցույց տալիս ծառի զորությունը, ծառը արմատը խորն է, թե խորը չի, ինչքան է ծառը գոռա, ես հզոր ծառ եմ, ես հզոր եմ, գա ժամանակ փոթոլիկը ցույց կտա։ Նույնպես տունը, որ կառուցված է ժայռի վրա, ջրերը կանցնելու ոչ իման չի լինի։ Սերիս աստվածաշունչը ասում է, որ Մատթեոս ավետարանում երկու մարդու մասին, որ երկուսն էլ լսում են աստծո խոսքը, մեկը լսում կատարում է, մեկը լսում չի կատարում, ով որ լսում ու կատարում է, դա նման է մի մարդու, որ տուն կառուցել ժայռի վրա, ջրերը փոթորիկը, գիտեք, ամեն օր մի փոթորիկ կարող է աշխարհի վրա գա, քո տանիքի վրա, երբ որ դու աստծուն ես ապավինում, աստծո խոսքը քո առաջնայինությունը, քեզ քո տանը ոչինչ չի լինի, որտեղ դու ժայռի վրա ես, բայց այն մարդը, որ լսում է աստծո խոսքը, ասում է, լավ ես խոսում, վատը չի, բայց ես իմ ձևերն ունեմ, իր տուն ավազի վրա է, միգուցե արևոտ օրերը վատ բան չլինի, բայց միշտ չէ, որ արևոտ է մնում օրերը, գալիս է փոթորիկի օրերը, գալիս է խառը օրեր, սիրելիս, ու այդ ժամանակ շատ վտանգավոր է ու շատ սապսապելի, մի փորձություն եկել տեսնում ես բաժանվում են, մի փորձություն վախի մեջ, տագնապի մեջ ապրում են, իրանց հույսը փողներ, փողը չի օգնում, իրանց հույսը, իրանց ուժն ու ծանոթություններ կորավ ու վերջացավ, իրանց հույսը բարեկամներն էին կամ իրանց խելքը, ու դա ժամանակավորը։ Սիրելիս, ամեն բան ժամանակավոր այս երկրի վրա, բայց աստվածաշունչը ասում է աստված հավիտյան, աստծուն ապավինողը, աստծու հետ ապրողը հավիտյան նույնպես կապրի, այս ամեն բան ժամանակավոր, այս աշխարհը ամեն ինչ աճույքները, աշխարհը ամեն ինչ ժամանակավոր անցնելու գնա, մեր կյանքն է անցնելու մի օր այս երկրի վրա, երիտասարդ ես, միգուցե ասես ինչ ես երիտասարդ եմ, շուտով կծերանաս, ծերը շուտով պետք է թողես այս աշխարհը, սիրելիս, կներես, որ ճշմարտությունը մի քիչ դառնա ու խոսամ, շուտով մահանալու ես ու քո բարեկամներ ասեն, լավ մարդ էր, ափսոս մահացավ, բայց եթե դու այսօր աստծուն բացվես, աստծուն ապավինես, սիրտը 10 աստծուն ու ոչ միայն 10 այլ ապրես իր խոսքով, ասես, Տեր, ես ուզում եմ դու իմ հույսը լես, ամեն ինչի մեջ քեզ խնդրեմ, ես ուզում եմ, որ դու իմ հետ խոսաս, ես ուզում եմ ջրերի գնացք ու տնկված ծառի պես լինեմ, ուզում եմ իմ արմատները փնտրի քեզ, իմ սրտում քեզ փնտրեմ, գիտեք, նա կհայտնվի քեզ, ու քեզ ինչ էլ լինի, այս աշխարհը որից մի օր թողես են, քո կյանքը նոր է սկսելու հավիտենական Հիսուսի հետ,
օրդնված է սննելու։ Կարող ասես, դու ինչ իմանամ, այնտեղից ով ա եկել, որ պատմի։ Գիտեք, շատ վկայություններ կան կլինիկական մահերի, որ հանդիպել են Հիսուսին։ Հանդիպել են ու Հիսուսը ցույց տա տվել, ոնց ա լինելու իր վերջը, ու նորից հետ ա ուղարկել։ Գիտեք, այսօր ժամանակն ա, ոչ թե մենք ասենք, ես չեմ ընդունի, բայց ինչ կմտածեն, այսօր ժամանակն ա, Արարիչ Աստված ինչ կմտածի մեր մասին։ Մենք շատ անգամ մտածում ենք, ինչ որ մի անձնավորություն ինչ կմտածի կամ մի որոշ մարդիկ, բայց ասեմ քեզ, նայա, որ միայն քո ցավի վաղ ուզում ա օգնի քեզ, նայա, որ ուզում ա քեզ կյանք տա, նայա, որ քեզ ուզում ա օգնի ու երեսով չի ուզում տա, նայա, որ ուզում ա օգնի ու իր օգնության մեջ տրտմություն չկայա, նայա, որ անվճար ուզում ա քեզ բժշկի, նայա, որ ուզում ա քեզ մխիթարի, քո ուրախությունը տեսնի ու ինքը փառավորվի, նա միակ, ամենամիակն ա, որ քեզ շատ ա սիրում։ Սիրից ով էլ ուզում ես լինես, Տերը քեզ սիրում ա, ու այսօր կոչում եմ քեզ, բաց սիրտդ, կպիր Աստծուն, եթե կպել ես, ապա վին իր ավելի զորավոր, ու դու թող քո արմատները քո ներսը փնտրի կենթանի ջուրը, լավա, որ դու եկեղեցուց խոսք ես տանում, դա ջրվում ես, բայց ավելի զորավորա, որ նրան ես հանդիպում, ավելի զորավոր ու փառավորա, որ նրանից կենթանություն ես առնում, դու ես սկսում օրհնել ուրիշներին, դու սկսում ես ջուր մատակարարել ուրիշներին, հալելույա։ Նայեք ինչ զոր այս տեղ ես ուն կարդամ, նա նման կլինի մի ծառի, որ տնկված է ջրերի մոտ, նա իր արմատները կձգի գետի մոտ, եւ չի տեսնի տաքություն եկած ժամանակ, այլ նրա տերևները կանաչ կլինեն, երաշտարիներն ա չի վախենա եւ չի դադարի պտուղ տալուց։ Անկախ նրանից վաղը միսօր ես երկրում ես հարցերը կանցնի, մյուս հարցերն ա սկսելու, տնտեսությունները կընկնի, տնտեսությունները կբարձանա, խնդիրները կառաջանան, խնդիրները կփոխվեն, ազգ-ազգի վրա կբարձանա, բայց Աստծուն ապավինողը նախապես իմաստություն կստանա, Աստծուն ապավինողը ապահով կլինի, Աստծուն արդարը գրված ա փախտում Աստծո մեջ, իր ապաստանը Տերն ա, կասես, բա ո՞նց ա փախնում, տիրոջը փնտրելով, տիրոջը պաշտելով, տիրոջը որոնելով։ Սիրելիս, ուզում եմ աղոթեմ քո համար, ուզում միասին աղոթենք, հալելույա, եկեք իրար հետ ասենք, սիրելի Հիսուս, ես հավատում եմ, որ դու ես ճշմարիտ Աստվածը, միակ Աստվածը, միակ փրկիչը, դու եկար այս աշխարհ, խաչվեցիր, քեզ դրեցին գերեզման, ու դու երրորդ օրը Սուրբ Հոգու զորությունով հարություն առար։ Ես հավատում եմ Տեր, որ դու ամենակարող ես, ես հավատում եմ, որ դու կարաս իմ կյանքը փոխես, ներիր իմ մեղքերը, դարձիր իմ Տերը։ Սիրելի Հիսուս, օգնիր ինձ, որ ես քայլ